Տաշիր ընկերություններից պնդում են, որ նախորդ տարի հոսանքազրկումներ չկային, իսկ այս տարի եղան, եւ պատճառը ըստ էության հենց ժամանակավոր պաշտոնակատարի նշանակումներ։ Ձեր կարծիքով այդ պնդումը ճիշտ է։ Համաձայն եք այդ պնդման հետ։ Պաշտոնակատարին ինչ կապ ունի։ Ասում են պաշտոնակատարի նշանակումից հետո հոսանքազրկումներ եղան, իսկ նախ դրանից առաջ չկային։ Հոսանքազրկում միշտ էլ եղել է հիմա, բայց ինչ որ մնում է այդ պաշտոնակատարների փոփոխությունը, ոչ մի բան չի փոխվել։ Համաձայն եք այդ պնդման։ Չէ, իհարկե։ Այսօր ինչ որ խոսեց Փաշինյանը, դրան եմ համաձայն։ Հիմա կարծում եք, որ հավելագրումներ են արել բնակչության վրա։ Ավել գումարներ առաջ։ Հա, ասում եմ, այսօր ինչ որ ասեց վարչապետը, ես լրիվ համաձայն եմ։ Ձեզ էլ ճանաչում եմ։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ գյումրեցի։ Հա։ Շատ հաճելի։ Ես էլ եմ Լեռնականից։ Համաձայն եք այդ պնդման հետ։ Ճիշտ նայած, ես չեմ հետևել, չգիտեմ։ Ձեր անձնական փորձով ինչպիսին է, նախկինում էին հոսանքի անջատումները քիչ, թե հիմա։ Դե հիմա էլ է որ չեմ նկատել, բայց նախկինում կար անջատումներ։ Համաձայն եք այդ պնդման հետ։ Չէ։ Չէ, չեմ նկատել նման բան։ Իսկ ձեր տպավորությունը ինչպես է, հիմա է ավելի քիչ անջատումներ, թե նախկինում։ Միշտ էլ անջատումներ եղել են, կարծում եմ։ Համաձայն եք այդ պնդման հետ։ Չէ։ Հիմա ավելի քիչ են։ Ну, կոնկրետ մեր մոտ հա։ Դժվար է ասել, դա հենց հենց ասելու չէ, պետք է հաշվարկներ անել եւ համեմատել։ Իսկ ձեր տպավորությունը կամ ձեր անձնական փորձը ձեր բնակարանի մասով ինչպիսին է։ Երևի նույնն են, չեմ կարող ասել։ Չէ, քչացել է։ Հիմա քչացել են։ Հա, հա։ Մենակ ցույց եք տալու տելևիզորով հաղորդում, դե ցույց կտաք, որ ես ինչ չեմ ասել։ Տաշիր ընկերությունից պնդում են, որ նախորդ տարի անջատումներ տեղի չեն ունեցել, իսկ այս տարի եղան այդ անջատումները։ Այս տարի թեթև եղավ։ Ինչով է դա պայմանավորված ձեր կարծիքով։ Ես չեմ կարող ասեմ, բայց որ եղավ, եղավ։ Ես դրանց ոչ մեկին էլ համաձայն չեմ, ով որ Փաշինյանի դեմ է, ես դրանց ծաղրն էլ ատելով ատում եմ, սաղ տան։ Փաշինյանը մի հատ Ժոսկյան է, սաղի հերն անից է, որ էլ չթափրտան։ Հա, էլի։ Իմ տարածքում ես ոչ էլ ժամանակ, ոչ էլ հիմա տարբերություն չեմ տեսել։ Դուք ինչպես։ Ես էլ նույն բանն է, ես կասեմ, ես ոչ դժգոհ եմ, ոչ էլ անջատումներ ոչ եղել են, ոչ էլ։ Չեմ տեսել, չեմ կարող ասեմ հիմա այն վաղ լավ էր, հիմա վատ էր, ոչ էլ հակառակը։ Հիմնականում շատ քիչ եմ հանդիպել, ես վերջում ընդհանրապես չեմ հանդիպել անջատումների, նախկինում է շատ քիչ։ Չեմ ուզում ոչ նրան մեղադրեմ, ոչ սրանց։ Չեմ անում, ես մասնագիտությամբ էլեկտրիկ եմ, բայց ասենք այդ հարցերը չեմ կարող Իսկ ձեր տպավորությունը ձեր բնակարանի, ձեր փորձով ինչպես։ Նորմալ է, որտեւ ինձ մոտ ամեն ինչ նորմալ է, որ մեկ-մեկ ասում են, ես զարմանում եմ, 7-րդ մասում եմ ապրում, լրիվ նորմալ է, ցավոք։ Մեր մոտ նորմալ է, չգիտենք։ Իսկ նախկինում էլ էր նորմալ։ Հա, միշտ նորմալ է եղել մերը։ Համաձայն եք այդ պնդման հետ։ Չէ, երևի։ Չի շատացել անջատումները։ Չեմ զգացել։ Ոչ։ Հիմա են ավելի քիչ, թե նախկինում։ Նախկինում ավելի շատ էին, հիմա լավ է։ Տաշիր ընկերություններից պնդում են, որ հոսանքի անջատումները նախկինում ավելի քիչ էին, ժամանակավոր պաշտոնակատարի նշանակությունները ավելի շատացան։ Համաձայն եք այդ պնդման հետ։ Անկեղծ ասած, մեզ մոտ չեն անջատում։ Ես գոհ եմ, դեռ նման դեպքեր չի եղել, այսինքն խոսքը ավելորդ է։ Չէ, էլի լինում էր, կարծում եմ։ Մեզ մոտ Ավանում շատ չի հիմա էլ, մեկ-մեկ է, ոնց առաջ, չգիտեմ։ Չեմ կարող կարծիք հայտնել։ Ձեր անձնական փորձը ինչպիսին է։ Չգիտեմ, միշտ նույն գրաֆիկով, նույն ձևով աշխատել են։ Չէ, ես այդպիսի բան չեմ կարծում, չեմ կարող կարծիք հայտնել դրա մասին։ Տաշիր ընկերություններից պնդում են, որ հոսանքի անջատումները նախկինում քիչ էին, հիմա շատացել են։ Ղալաթ են անում։ Տաշիր ընկերություններից պնդում են, որ նախորդ տարի հոսանքազրկումներ չկային, իսկ այս տարի եղան։ Ներեք, բայց ես չեմ պատասխանում։ Ես ընդհանրապես համաձայն չեմ, բայց որ հաճախակի է կտրվել հոսանքները, դա կա, փաստ է։ Եվ նույնիսկ էլեկտրասարքավորումներ կան, որոնք փչացել են։ Թե նախկինում, թե հիմա։ Հիմա այդքան հաճախ չի լինում, կարծես թե։ Համաձայն եք այս պնդման։ Նախորդ տարի չի եղել, եղել է, ոնց չի եղել։ Միշտ էլ եղել է։ Ոնց կարող չի լինել։ Ասան, ես ոչ ստիծ եմ, ոչ խաբար եմ։ Դուք տանը հոսանք չեք օգտագործում։ Չէ, ես հյուր եմ եկել այսօր, Անից եմ ես։ Որտեղից ձեր մոտ, ձեր բնակարանում, նույն հենց նա։ Չէ, մեր մոտ շատ լավ է լույսերը։ Չէ, դեռ չեմ Անջատումները քիչ են կամ չկան։ քիչ էլ շատ-շատ, մի այս մի ամսվա մեջ մի անգամ են անջատել։ Իսկ նախկինում ինչպես էր։ Նույնը երևի, ես չեմ զգում, այն ժամանակ դե մեր մոտը քարհանկեր բան կան, պրոբլեմներ ենք ունենում, անջատում են, թե չէ, չէ, լավ է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։